Վարդենիսի աստղավարդ հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողների հասարակական կազմակերպությունը հյուրընկալել է Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Աոկի Յուտակային։ Սա դեսպանի երկրորդ այցն է և այն այս անգամ ավելի շատ բարեկամական է, քան պաշտոնական։ Հասարակական կազմակերպությունը 2 տարի առաջ Ճապոնիայի կառավարության աջակցությամբ կարողացավ լուծել խոշորացված համայնքի տարբեր բնակավայրերից վերականգնողական կենտրոնի շահառուների տեղափոխության խնդիրը։ Հատկապես սենաշարժողական խնդիր ունեցող երեխաների համար շատ դժվար է եղել սովորական մեքենաներով կամ այլ տրանսպորտային միջոցով տեղափոխվել ծառայությունները ստանալու։ Իսկ ծառայությունները եթե շարունակական չեն եղել, չեն տրամադրվել, ուրեմն ամեն մի արդյունք այլևս անիմաստ է և բերում է նաև անդառնալի փոփոխությունների։ Առաջին այցի ընթացքում դեսպանը ծանոթացել էր հասարակական կազմակերպության գործունեությանն ու կարիքներին, տեղեկացել այն դժվարությունների մասին, որ կային ձեռքբերումներն ամրապնդելու գործում։ Այժմ սահիկաշարը պատկերավոր ներկայացնում է այն դրական փոփոխությունները, որոնց հնարավոր է եղել հասնել տարբեր կառույցների և անհատների գործակցության արդյունքում։ Վերականգնողական ծառայություններից օգտվող երեխաներն ու մեծահասակները դարձել են առավելներ գրավված, հնարավոր է եղել ապահովել նրանց մասնակցությունը ոչ միայն կենտրոնի, այլև համայնքային միջոցառումներին։ Երեխաների կյանքում եղել են մեծ դրական փոփոխություններ, բարելավել է նրանց կյանքի որակը, անկախացել են նրանք իրենց ընտանիքներից, շարժումները եղել են ավելի կատարելագործված, ձեռք են բերել ընկերներ, տարբեր համայնքների բնակիչները միաձուլվել են, միասին են արդեն, օգնում են միմյանց։ Այս կենտրոնի և համայնքի մասով կա մի կարևոր բառ՝ ներառականություն։ Այս բառը հաճախ օգտագործում ենք բնորոշելու համար, թե որքան է հաջողել համայնքը։ Այստեղ տեսնում ենք, որ տարբեր մարդիկ միավորվելով կարողացել են մեծ դրական փոփոխություն կատարել։ Շատ կամավորներ են ներգրավված եղել, տարբեր ֆինանսավորողներ։ Ճապոնիայի դեսպանատունն ուրախ է լինելու շահագրգիռ գործընկերներից մեկը՝ Վարդենիսն առավել ներառական դարձնելու գործում։ Ձեռք բերված երկու միկրոավտոբուսներից մեկը հարմարեցված է հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց տեղաշարժի համար։ Տրանսպորտային միջոցների շահագործման և պահպանության ծախսերն ամբողջովին ստանձնել է Վարդենիսի համայնքապետարանը։ Տարբեր բնակավայրում ունենք խնդիր ունեցող երեխաներ, որոնք կարիք ունեն իրոք շփվելու, գալու և կենտրոն, և նաև կազմակերպված ճամբարներ, և նաև հասարակության ինչ-որ գործընթացներում մասնակցելու համար ի ուրախություն մեզ կարող ենք գոնե ինչ-որ չափով ի նպաստ լինենք այդ երեխաներին, օգնենք նման երեխաներին ինտեգրվելու։ Ճապոնիայի դեսպանի հետ այցն ամփոփվում է երեխաների հետ շփմամբ, ովքեր դեսպանին են հանձնում Հայաստանի և Ճապոնիայի բարեկամությունը խորհրդանշող հուշանվեր։ Անահիտ Կարեան, Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։